սկսելու ավելի ոչ թե քարոզը, այլև խոսք իրար հետ միասին բացատրություն մի հատ եւ հուսով եմ, որ հոգեվոր արդյունք էլ ինչ-որ չափով կունենա իհարկե իր մեջ Աստծո խոսքը կասո դրա համար մտածում ենք, որ իր անպայման իր ուրեմն այդ էֆեկտը կունենա բոլորիս վրա ուրեմն հենց այդ ժամանակները, որ պետք է ես ճամփորդեի մի հատ վավերագրական ֆիլմ էի նայում, դոկումենտալ վավերագրական մատ ֆիլմ էի նայում Մարտին Լութերի կյանքի վերաբերյալ եւ պատճառ եղավ, որ սկսեմ լսել եւ հետաքրքիր մտքեր առաջացան մտքիս մեջ դրա վրա հետաքրքիր էր, որ եկեղեցի պատմությունը տեսանք, որ ինչպես էս բոլոր եվրոպական երկրները, որ դուք հիմա մեծամասնությամբ ապրում եք այդ տեղները, ժամանակին քրիստոնեությունից առաջ բոլորն էլ բարբարոսներ են եղել եւ ոչ մի զարգացում իրանց մեջ հատկապես չի եղել։ Զարգացումը իրանց մեջ առաջացել է շատերի մեջ ավելի հյուսիս եւ կենտրոնական արևմտյան երկրների մեջ, երբ որ քրիստոնեությունը եկել է այդտեղ։ Եվ քրիստոնեությունը գալուց հետո տեսնենք, որ այս երկրները զարգացան, քանի որ որտեղ որ Աստծո կյանքը գալիս է, այդ հասարակությունը դες սկսում է զարգանալ։ Եվ այդ զարգացումից հետո ուրեմն մի որոշ ժամանակ անցնելուց հետո Ռոմը, ինչպես որ սկսեց ուրեմն իրենց կրոնական գործերը, կամաց կաթոլիզմը առաջացավ եւ արդեն մոտավորապես 15-16-րդ դարերում ամբողջ քրիստոնեական աշխարհը մթության մեջ էր գնացել։ Ինչու համար, որովհետև պոպերը եւ քահանաները ավելի կաթոլիկ եկեղեցի մեջ կամ ավելի օրթոդոքս եկեղեցիների մեջ ուրեմն գնացել են մեկ հատ մթության մեջ, ամեն քանի որ ամեն ինչը շեշտը սրավրայր վրա թե ինչն է մեղք եւ ինչը մեղք չի եւ մի հատ փրկությունը, որ պետք է մեկը իր մեղքերը ապաշխարի, որ փրկվի։ Ամեն ուրեմն փրկության հիմքը դրված էր մեղքերի ապաշխարության վրա։ Եվ եթե մեկը մեղք էր գործում, ուրեմն գործում էր իր ապաշխարությունը եւ ուրեմն միայն քահանաները կարող էին ներեին եւ այլն, ինչպես որ գիտեք այս բանը։ 1600 թվականների մոտերը, երբ որ Մարտին Լութեր անունով Գերմանիայում մի հատ քահանա կար եւ ուրեմն նա սկսում է Աստծո խոսքը ավելի ուժեղ սերտել, հատկապես երբ որ սկսում է կարդալ, որ հունարեն թարգմանությունը նոր ուրեմն կտակարանի, ուրեմն բացատրում ապաշխարություն բառը ոչ թե մեղքերի թողություն, այլև ապաշխարություն, որ Աստծո կամքին հակառակ մտածելակերպն է, որ փոխվում է։ Եվ այդտեղից ուրեմն նոր, քանի որ բառի իմաստը նշանակում էր նոր տեսք, մտայնություն, նոր հասկացողություն։ Եվ ուրեմն ապաշխարությունը այդտեղ միտքը փոխում է իր համար եւ նա սկսում է մտածել սրա մասին։ Եվ ուրեմն դրա պատճառով տեսնում է, որ ամբողջ ուրեմն այդ կազմակերպված եկեղեցին կաթոլիկները բոլոր կազմակերպված օրթոդոքս եկեղեցիները ամենը տեսնում որ նա սխալ ճանապարհի վրա են եղել։ Եվ դրա միջոցով ուրեմն սկսում է իրենց Աստծո խոսքի համար հռոմեացիների նամակը հատկապես կարդալով սկսում է իրենց ցույց տալ, որ հավատքը ուրեմն փրկությունը հավատքի վրա է եղել։ Եվ սկսում է գնալ բացատրություններ տալ եւ այս բաները ասելուց հետո մեկ հատ մեծ հեղափոխություն է սկսում քրիստոնեության մեջ։ Ոչ թե որ ինչ որ մի որոշ չափով տեսել էին, հիմա փոխվում են այսպես, բայց լրիվ մի հեղափոխություն է առաջանում։ Այսինքն կամ դու այդ ճշմարտությունը ընդունում ես կամ չես ընդունում։ Սև ու սպիտակի հարց էր այսպես։ Եվ այդ բերելով ցույց է տալիս Աստծո խոսքից, որ փրկությունը ուրեմն Աստծո կամքի համեմատ ապրելու վրա էր, Աստծո կամքը ճանաչելու եւ Աստծո կամքի համեմատ ապրելու վրա էր։ Ուրեմն այս բաները տեսնելով հետաքրքիր մի հատ սկսեցի ես մտածեմ սրա մասին եւ ինձ համար հետո պարզ դարձավ, որ եւ արևմտյան Եվրոպան մի հատ ուրիշ փոփոխությունով անցավ այս բաները տեսնելով։
ուրեմն բողոքական շարժումը, որ եկավ Մարտին Լյութերից որ սկսեց, իրենց փոխեց ավելի մեծ զարգացում բերեց եւ հիմա որ նայենք ամենազարգացած երկիրները արևմտյան Եվրոպայում, հենց նրանք են ովքեր որ շատերը ընդունեցին այդ ճշմարտությունները եւ ավելի շատ որպես հասարակություն ուրեմն զարգացան։ Բայց մեզ համար այդքան չի հետաքրքրում հասարակությունը կամ իրան զարգացումը, այլև մեծ ճշմարտությունն է հետաքրքրում։ Քանի որ երբ որ մտածում էի սրա մասին, տեսա, որ այդ շարժումը, որ Եվրոպայում որ եկել է մոտավորապես 400 տարի առաջ, չի կարողացել թափանցի արևմտյան մասի Եվրոպայի եւ հատկապես Հայաստան կամ այդ կողմերի երկրների վրա։ Այսինքն մատ իրական հոգեվոր փոփոխություն չի կատարվել սկզբից ինչ որ ստեղծվել էր։ Մեծամասնություն երկրները գնացել են տեսել են։ Մեծամասն երկրներ հաստատվել է արևմտյան Եվրոպայում, որ տեսել են, որ Աստված մեկ հատ նոր գործ է սկսել 2000 տարի առաջ։ Եվ այդ գործը կապ չունի մեղքերի եւ մեղքերի թողության վրա։ Այլև այդ գործը կապ ունի լրիվ մեկ հատ նոր միջոցով, որը կոչվում է շնորհ։ Այն օրը որ Տերը եկավ եւ ուրեմն մտավ սինագոգի մեջ, ուրեմն եւ Աստծո խոսքը վերցրեց Եսայի մարգարեից եւ ասաց, որ այս օրն է, որ ես կանգնած եմ ձեր առաջ եւ այսօրն է այդ ուրեմն այդ շնորհալի տարին։ Ուրեմն այդ տարին մեկ հատ տարվա մասին չէր խոսում, այլև խոսում էր մեր ժամանակաշրջանի մասին, որ այդ Հիսուսի գալովը սկսվեց, որ ամեն Աստծո վերաբերմունքը դեպի իր ժողովուրդը փոխվեց մեղքից շնորհի վրա։ Եվ եկավ այդտեղ, որ պետք է հիմա մեկ նոր հարաբերություն ստեղծվել Աստծո եւ մարդու մեջ, որը հիմնականորեն որոշված է սրա վրա, որ շնորհը ընդունվում է թե չէ։ Ամեն բան կատարվում է միայն այս պատճառով, որ ես ուրեմն անկարող եմ եւ ես իմ մեջս կարողություն չունեմ արդար կյանք ապրելու, բայց համաձայն եմ եւ տեսնում, որ սխալ եմ եղել մինչեւ հիմա, Աստծո հետ հարաբերություն չունենալու, հիմա ուզում եմ դեպի գամ եւ գիտեմ այդ ճանապարհը բաց է ինձ համար շնորհի միջոցով։ Ոչ մի բան ինձանից կախյալ չի իմ փրկությանս մեջ։ Ոչինչ ես չեմ կարող անեմ իմ կողմից, որ փրկություն ժառանգեմ։ Փրկությունը տրված է մեզ միայն Հիսուսի միջոցով, որ շնորհ է, մի հատ զրի նվեր է։ Իմ կողմից սպասվում է միայն հավատք սրան։ Հավատք, որ Աստված հիմա շնորհի վրա է սկսել իր գործը, եւ ուրեմն եւ նրա Հիսուսի միջոցով ես ընդունված եմ, սիրված եմ, ներված եմ, ուրեմն Տեր Հիսուսի մեջ։ Ուրեմն ես մտոր հասկացողություն, որ լրիվ հակառակ էր, որ որ եկել է եկեղեցին հասել էր միջև այդ տարիների ընթացքում։ Եվ ուրեմն իհարկե ես հետաքրքրվելով, որ Երևանում կամ ընդհանրապես հայ քարոզիչներին չեն խոսում, սկսեցի տարբեր տեղերում տարբեր ուրեմն իրենց եկեղեցի վեբսայթները գնալ եւ իրաց քարոզները լսել, թե ինչ են քարոզում հայերը, հատկապես իրական լավագույն եկեղեցիներում, որ մենք գիտենք։ Եվ ինձ համար զարմանալին եւ տխուր բան էր, որ տեսնա, որ ամեն ինչը դեռ հիմնված է նույն բաների վրա։ Ամեն քարոզները վերջը խոսում են, որ լավ մարդ եղիր, սուտ մի խոսիր, սիրիր նրան, ների նրան, ամենը լավ մարդ լինելու եւ արժանի լինելու համար։ Իհարկե Աստծո խոսքի մեջ այս բաները կա, բայց հիմքը նորից էլի շատ նման է ինչ որ առաջ կար։ Այսինքն շատ տարբեր մի բան չի քարոզվում։ Այո, քարոզիչը ուրիշ շորեր է հագե եւ այդ եկեղեցի կոչված տեղը, որտեղ որ հավաքվում են տարբեր բնույթ ունի, ուրեմն կարող է մատ ուրիշ տեսակի շենք լինի, բայց հիմքը ինչ որ քարոզվում է, մեծամասամբ էլի նույնն է, էլի մարդու լավ գործերն է, մեղք չգործերն է եւ այլն, նույն բաների վրա։ Ինչի դիմաց, որ Տերը հակառակ եկավ եւ փակեց այն գործը, որ կատարվեց, որ շատ տեղերում, որ շնորհը դա ճանաչվի, տեսնենք, որ այս արևմտյան երկրներում ավելի օրթոդոքս հունական եկեղեցին է, Բուլղարիա, Հայաստան, այս մասերում, որ արևելքի ավելի երկրներն որ քրիստոնեություն ընդունեցին, նրանց մեջ դեռ այդ մեծ փոփոխությունը չի եղել։ Եվ երբ որ մտածում էի այս բանի մասին, այս խորհրդի մասին, ինձ համար շատ պարզ եղավ, այն ինչ որ Տերը առաջնորդեց այս ծառայությունը սկսելու մեջ, որ ասաց, որ
վերջին օրերում թափ եմ տալու, որ են երկինքը եւ երկիրը, որ ինչ որ Տեր Հիսուսից է, որ նա մնա եւ ուրեմն վերջին օրերում Տերը մեզ սպասում է այդ եկեղեցի, որ կատարյալ ինչ որ Տեր Հիսուսը եկել է որ ներկայացնի, ուրեմն սրա վրա էր։ Եվ հասկանալի դարձավ, որ հիմա մենք որ այդ որ խոսում ենք եւ մեր հոգեվոր հաղորդության հիմքը ուրեմն ինչի վրա պետք է շատ լինի շեշտը։ Քանի որ ցավոք սրտի մեր հայախոս եկեղեցիները, մեր նման եկեղեցիները որ կան, նորից իրենց մեծամասնությունը ամբողջ ուշադրությունը ինչ որ տեսանել է ինձ համար, որ ամեն ուշադրությունը նորից մարդու վրա է եւ Աստծո վրա շուռ է եկել։ Հիսուսի արածի գործերը ավելի քիչ տեղազբաղացրել եւ մարդու արտաքին գործերը եւ մարդու ինչպես պետք է լինի եւ ինչպես պետք է ապրի ավելի կարևոր է դարձել եւ հիմա դրա դիմացել դատողություն առաջացել ով է սխալ, ով է ճիշտ, ով ինչ ճիշտ ասեց, ով սխալ ասեց կամ այսպես պետք է վերաբերվել կամ այնպես պետք է վերաբերվել։ Այս բաներն է դարձել կարևոր։ Եվ մոռացվել է քարոզելու առաջերտի Տեր Հիսուս Քրիստոսին եւ այդ նոր կամքը, որ բերել է Տեր Հիսուս Քրիստոսը Աստծուց իր եկեղեցին ունենալու մեջ։ Մի հատ այս հետաքրքիր բանից մեկը սա էր, որ առաջի անգամ որ ստեցի մտածել ինչ է նշանակում արդարանալ Տեր Հիսուս Քրիստոսի մեջ, առաջի հերթին իհարկե մեր միտքը գնում է մի անգամից գնաց Աբրահամի վրա։ Եվ երբ որ ստեցի Աբրահամի մասին կարդալ, տեսա, որ առաջին ազնվորությունը, որ իր մասին գրված է, որ արդարացավ Աստծո առաջ, ամբողջ այդ համարների մեջ ոչ մեկ հատ խոսք չկա մեղքի վերաբերյալ։ Երբ որ Աբրահամին Աստված կանչեց եւ Աբրահամին կանչեց միակ նպատակների շուրջը իր ասեց դուրս արի եւ հրավիրեց իր մորգային մոտ, որ իր երկիրը տա։ Ուրեմն տեսնում ենք, որ Աբրահամը այդքան չէր հասկանում, թե ինչ է կատարվելու, բայց քանի որ Տերը կանչել էր, ինքը շարունակում էր իր այդից քայլել։ Ուրեմն երբ որ նախքան այդ հայտարարությունը լիներ, որ Աբրահամը արդար է, քանի որ հավատաց, Աստված տեսնում ենք, որ իրան երկնային եկեղեցին է ցույց տալիս եւ այն գործը, որ Տեր Հիսուս Քրիստոսի մեջ պետք է անի։ Եվ երբ որ տեսնում է Աբրահամը երկնային ստեղծագործությունը, նոր ստեղծագործությունը, կամ այդ քաղաքը երկնային, ինչպես Եբրայեցիների նամակի մեջ ասում է, նա մի հատ քաղաք էր տեսել, որ երկնային է, որ մարդու ձեռքով չի սարքված։ Եվ հետո այդ նույն 11-րդ գլուխի մեջ ասում է շատերը ասում է իրենց կյանքը տվեցին մահացան, քանի որ գիտեն մի հատ նոր հարություն կա, մի հատ նոր քաղաք էին սպասում, որ այդ քաղաքը ինչ է երկնային Երուսաղեմն է։ Երկնային Երուսաղեմը մենք գիտենք, որ նմուշն է երկնային եկեղեցու, որից մենք բոլորս ծնվել ենք։ Այսինքն այդ հավատքի հույսը նոր ստեղծագործությունը Տեր Հիսուս Քրիստոսի մեջ, նոր երկնային եկեղեցին տեսնելու մեջ էր։ Ոչ մի հատ խոսք չկա, որ Աբրահամը ապաշխարեց իր մեղքերից կամ մեղք կա գործել, ոչ մի բան չկար մեղքի վերաբերյալ։ Այդ ամբողջ ապաշխարության եւ ամբողջ արդարության հարցը, որ նոր եկել էր, սրա էր կապվել, որ նա Հիսուսին տեսել է եւ հասկացել է Հիսուսի նոր ստեղծագործությունը թե չէ։ Սրա համար ուրեմն պետք է որ կանոնանք ավելի ուշադիր եւ ավելի խորը ուրեմն ուշադրություն դարձնենք սրան։ Քանի որ հիմա կարող է պատահել դուք մտածեք, ասեք, դե մենք բոլորս գիտենք եւ սրա վրա ենք ուրեմն փրկվել։ Այո։ Բայց ինչ որ հիմա եկեղեցին կատարվել է, որ եկեղեցի մեջ շեղումը երևում է, առանց նկատելու կարող է սատանան մարդկանց ականջները սպասալով խափի եւ նորից տանի, որ ամբողջ ուշադրությունը ընկնի մարդու վրա, այլև մենք քարոզելով Տեր Հիսուս Քրիստոսի եւ իր եկեղեցի խորհուրդը։ Այն օրվանից, որ ինչպես ասացի Տերը եկավ հայտարարեց, ասեց, որ այսօր այդ շնորհալի օրն է, այդ օրվանից սկսած եկեղեցին երբ որ ծնվեց, մի հատ նոր ժամադրություն սկսվեց Աստծուց դեպի մարդը։ Եվ մինչև վերջի օրը, որ եկեղեցին հափշտակվելու է, այդ ժամանակաշրջանը կոչվում է շնորհի ժամանակաշրջան, որ Աստված ուզում է հարաբերություն ունենա հավատացյալի հետ, միայն այդ շնորհի ձևով։ Ինչի նկատի ունենք։ Նկատի ունենք, որ ամեն ազնվորություն, որ գալիս է հարաբերություն ունենալու Աստծո հետ միասին եւ գա Աստծուն միանա, այդ հավատքը պահանջում է հասկացողության, որ ես արժանի չեմ։ Ես միակ ձևը, որ կարա Աստված իր գործի մեջս կատարի,
ես պետք է կարողանամ հասկանամ, որ այդ հարաբերությունը իմ ու Աստծու մեջ պետք է լինի, որ նա է միայն արժանի, նա է միայն շնորհալի, նա է միայն ողորմիչը, նա է միայն սիրողը, եւ ես ոչինչ բանով արժանի չեմ եղել, բայց հիմա ինձ համար ստանալի է եղել այս բանը, քանի որ ես այդ նոր ժամանակաշրջանը մտա հավատքով։ Եվ ամբողջ կյանքս էլ լինելու է այդ ժամանակաշրջանի մեջ։ Այն օրվանից որ ծնվել եմ եւ մինչեւ այն օրը որ մահանալու եմ ամբողջը ես ապրում եմ այդ ժամանակաշրջանի մեջ, որը կոչվում է շնորհի ժամանակաշրջանը։ Եվ այստեղ սրամա որ տեսնում եք տարբեր հարաբերություն, անցած անգամ խոսեցի, ինչպես որ մենք տեսանք թե ուրեմն Փարիսեցու տունը գնացել էր այդ կինը, որ եկավ եւ մեղավոր կին էր։ Եվ այդ մեղավոր կինը ողորմություն ստացավ եւ տեսանք հարաբերություն։ Ուրեմն երկու տարբեր հավատացյալների, որ եկել են Տեր Հիսուսի մեջ։ Միայն վերջում կնոջ մեղքերը ներվեց, Փարիսեցունը չէ։ Ինչու համար, որովհետև այդ կինը ճիշտ հոգևոր մակարդակով էր մոտիկացել, այլև ինքը արժանի չի եւ արժանի է միայն Տեր Հիսուս Քրիստոսի ողորմությունը, ուրիշ ոչինչ բան չկա։ Եվ երբ որ շարունակում ենք տեսնում ենք, որ սրանցով բոլոր առակները եւ պատմությունները, երբ որ հավատացյալների համատություն կա, տեսնում ենք նույն ուրեմն թեման մեզ համար բերում։ Մեկ հատ առակներից մեկը սա էր, որ ուրեմն Արարատ որդու պատմությունն է։ Տեսնում ենք, որ նույն հայրն է եւ երկու հատ զավակ ունի։ Երկուսն էլ իրեն զավակն են, երկուսն էլ հավատացյալ են։ Մեկը ասում է, որ Տերս հայր ասում է, ինչ որ ունես, ուրեմն ինչ որ իմ բաժինս այնց դուր ես գնամ։ Եվ գնում այդ իրադրամը վերցնում է, ինչպես գիտեք պատմությունը, ծախսում է եւ ամեն բան կորցնում է, հետո սոված ամնում եւ գնում է ազնվորության գտնում, որ ասի ես քո համար կաշխատեմ, քո ուրեմն քո խոզերին, քո կենդաններին կպահեմ, մտածում որ նրանց ինչ որ կերտ տալիս են, որ ինքը դրանց է գուտի մտած սոված է։ Եվ այդ կեղտողը դու այդ անորոշ այդ վիճակի մեջ եւ որ հիշում է, կարծես թե իրան Սուրբ Հոգին հիշացնում է, որ իր հոր տան մեջը նույնիսկ ծառաները ու կարգին հաց են ուտում։ Իր հոր տան մեջը ծառաները որ ծառային, բայց ինքը որդի է եւ այդտեղ ապաշխարում է, հասկանում է, որ իր հոր տան մեջ ծառա է լինելը, պետքություն չունես տղա լինես, ծառա է լինելը ուտում է այդ շնորհից, բայց ինքը հիմա տղա է եւ ուրեմն շնորհի բան չունի, ոչ մի ուրեմն ոչ մի բան իրան չի հասնում։ Եվ ինչ անում ապաշխարում է, մտածելով այս բանում, ասում է գնամ հորս կասեմ, որ ես արժանի չեմ քեզ տղա լինելու։ Ինչ էր եղել, այս կյանքի պարագան իրան բերել մի տեղ, որ ինքը տեսել էր, որ ինքը արժանի չի Աստծո որդի լինի։ Եվ եկել էր ճիշտ հարաբերության մեջ։ Հենց որ հայրը տեսնում է հերվից, ոչ հարցուփորձ է անում, որ դու մեղավոր ես, որ սխալ ես արել, բա ինչի գնացիր, բա ինչ մեղքեր ես գործել, ոչ մի հարցուփորձ չկա։ Գնում է մի անգամից ինչ անում, գրկում է իրան, համբուրում է իրան։ Թիկնոցն է դնում իր ուսերին, որ թագավորական մատնումուշ է եւ իր ուրեմն իր մատանին, որ թագավորության իր հրամանի ուրեմն փասներ, այդ դնում է իր տողով մատին։ Ինչա ճիշտ հարաբերության մեջ հայրը տղան շուռ ագալիս ասում է, որ հայր ինձ ների։ Ես երբ որ գնացի, այսպես բարել, ասում է տեսա, որ ես արժանի չեմ, որ քեզ տղա լինեմ։ Ասում է, բայց ինչ ամ հայրը բերում է տուն, խնջույք է կազմակերպում իր համար, որովհետև ասում եմ որդիս կորած ես։ Այստեղ այդ պատմությունը պետք է տեսնենք այդ ճիշտ հարաբերության վրա որտեղ է որ նա կարողանում է օգտվել։ Եվ որ երկրորդ եղբայրը, այդ երկրորդ անձնավորությունը որ գալիս է, որ նորից հոր զավակն է, այսինքն հավատացյալ է նորից, գալիս է եւ տեսնում որ խնջույք է կատարվում։ Հարցնում ասում է ինչ խնջույք է կատարվում, սա բացատրում են, ասում են քո եղբայրը տա հետ եկել այսպես։ Եվ ինչ անում ջղայնանում է։ Այսպես բան լավ հիշեք, ջղայնանում է։ Ինչու համար։ Գնում է իր հորը վրա ջղայնանում է, ասում է որ ես այսքան ժամանակ քո տանդ մեջ եմ աղել, էս եմ արել քո համար, այն եմ արել քո համար, էս եմ արել, բայց դու ոչ մի անգամ ինձ համար ցուրը չես մորթել եւ որ ես իմ ինքս դու բայր։
Ինչ էր ասում ինքը իր հորը։ Ինքը հորը էս էր ասում, որ ես այսքան ժամանակ ես եմ արել կոմեր, ես արժանի եմ, որ դու ինձ իսես նվերներ տաս։ Ես արժանի եմ, որտեվ ես եմ արել, են եմ արել։ Իսկ այն տղան մույսը ասում էր, ես արժանի չեմ։ Դա։ Հայրը պատում ասում է, տղաս, դու իմ տանս մեջ ես եղել, իմ տանս մեջ ինչ որ կա, քոնը դարձել։ Դու մի բան չունես անելու, որ արժանի դառնաս դրան։ Այսինքն Ուրեմն հարցը այստեղ ինչ մակարդակի վրա է հավատացյալ Աստծո հարաբերությունը։ Արդյոք մոտիկանում եմ, որ ես արժանի եմ, որովհետև իմ մեջ մի բան կա, թե այդ կնոջ նման, որ եկել էր Հիսուսի առաջ, որ ոչ մի բան արժանիք չկա իր մեջ։ Ինչու համար, քանի որ մենք շնորհի դարաշրջանի մեջ ենք, եւ Աստված ուրիշ ոչ մի ձևով չի գործելու այս դարաշրջանի մեջ, բացի շնորհով։ Ամեն։ Պետք է հավատացյալը գա հասկանա, որ ինքը ոչ մի բանի արժանի չի։ Եվ այդ որ չլինի, որ գա ինքը տեսնի իրան մի բան արժանի է, որտեղ գիտեք ինչ կլինի, որ տեսնի արժանի է, կլինի այս եղբոր նման, կջղայնանա, այսինքն կդատի։ Այս իր եղբորը դատում էր, ասում է, սա էսի գնացել է մեղքի մեջ է եղել ամբողջ ժամանակը, ես տանը մեջ եմ եղել։ Միայն այն անձնավորությունը, որ ինքը իրան մեղավոր է տեսել։ Մեկը իրան անկարող է տեսել։ Կարա լինի այն անձնավորությունը, որ չի դատում ոչ մեկին։ Որտև ինքը իրան արդեն մեղավոր ուրեմն մեկ տեսնում է իրան որպես մեկ անձնավորություն, որ արժանի չի ինքը։ Եթե ինքը արժանի չի, ինչպես կարող է ուրիշին դատի, որտև եթե ուրիշը մեկին դատում է, արդեն ուրեմն իր անարժանի լինելն է բերում մեջտեղ։ Նույն բանը ինչ որ Տեր Հիսուս Քրիստոսը իր տերունական աղոթքի մեջ սովորացրեց։ Այո, այս բաները անկիրառած հավատացյալները ասում են, բայց չեն հասկանում ինչ ուզում ասել։ Այդ աղոթքը, այսինքն ասում է, որ ես արժանի չեմ, իմ մեղքերսների ինչպես որ ես մուսներին եմ ներում։ Քոննա փառքը, ողորմությունը, պատիվը, ամեն ինչը մեջ կա։ Այս բանի մեջ ուրեմն ինչ եղավ, որ գաք տեսնենք այնա, որ այս մի դարաշրջանի մեջ ենք ապրում, որ մեր զգուշ պետք է առնենք մեր ինչպես ենք մոտիկանում Աստծուն։ Եվ ոչ մի միտք եւ ոչ մի գաղափար չպետք է լինի, ուրեմն հանգարց որևէ ձևով կարողանանք մեկ ուրիշ մի բանի մեջ տեսնենք, թե մեր արդարությունը որտեղից է եկել եւ մեր ժառանգը նույնիսկ որտեղից է գալիս։ Ամեն բան, որ Աստված մեզ համար անում է, սկզբից ինչ որ սկսել է արել, այն ինչ մեր ողորմությունը, միջև մեր թագաժառանգ լինելը, ամեն ինչ գալիս է իր շնորհից։ Ոչ մի բաներն մենք արժանի չենք։ Ամեն բան տեսնելով եւ հավատալով է գալիս։ Սրա համար պետք է որ հիմա մեր ուրեմն հաղորդակցությունը ուրեմն ինչ է եղել, ճիշտ ճանապարհի վրա է գնում, ինչու համար, որովհետեւ մեր մոտեցումն էլ Աստծուն այդպես է եղել։ Եվ եթե աճում ենք, պատճառը է դա, որովհետև ճիշտ ուրեմն հողի վրա է որ մոտիկանում ենք Տիրոջ։ Եվ եթե շարունակենք, ուրեմն այս բանը Տերը շարունակաբար ուրեմն կօգնի։ Ուրեմն շատ պետք է զգուշ լինենք, որ չլինի որ դատողության եւ միտքը բանի, բայց ինչու՞ց հասկանալը, որ Աստված ընտրել է մի ժամանակաշրջան, որ ժամանակաշրջանը կոչվում է շնորհի ժամանակաշրջան։ Եվ Աստված, եթե առաջներում տարբեր ձևերով ագործել, այդ տարբեր է եղել։ Բայց այս ժամանակաշրջանի մեջ ինչ որտեղ Հիսուս Քրիստոսը բերեց, ասեց որ հայտարարում եմ այսօր վարեց այդ նոր շնորհի ուրեմն տարին, ընդունելի տարին, որ այդ նույն բառն է հոբելյանական տարին։ Հոբելյանական բառն օգտագործում, բայց հունարեն բառը նույն շնորհ բառն է, ինչ որ օգտագործում է մյուս տեղերում շնորհի համար։ Լավ, նշանակ, այսինքն Տերը հաստատում էր, ասում էր, որ այսօր ձեր աչքի առաջ այս բանը կատարվեց։ Ասում է մարգարեները երազում էին այդ օրվա համար։ Եվ երբ որ տեսնում ենք, որ ուրեմն Աբրահամի մեջ նա ինչպես սկսեց գործելը, տեսնում ենք, որ Աբրահամը եկավ այդ ամեն կատարյալ խորհուրդների, խոստումների ուրեմն ստացումին, ինչ պատճառով, քանի որ նա կարողացավ տեսնի, որ Տերը ինչ որ մեկ օր իր սերմից մի հատ մեկին է բերելու, որ նա է լինելու փրկիչը։ Սրա համար երբ որ տանում էր Իսահակին մատնաղի սեղանի վրա, ասում էր, որ Տերը իր զոհը ինքը կմատուցի, քանի որ ինչ շնորհն է հասկացել Աստծուն։ Եվ տեսնում ենք, որ ամբողջ այդ իր
հասկացողության մեջ տեսել էր, որ մի օրից մի օր մի հատ նոր ստեղծագործություն ալինելու, մի հատ նոր քաղաք ալինելու, որ այդ քաղաքը լի ալինելու այդ ամեն անձնավորություններով, որոնք հավատքով ապաշխարել էին եւ եկել էին շնորհի մեջ էին եկել եւ այդ ժողովուրդը մեկ առանձին ազգ լինելու, առանձին ժողովուրդ լինելու եւ որ Աստված Աբրահամին ասում էր դու մեկ ազգ ես լինելու, Աբրահամը չէր մտածում ասի որ հա դե այս աշխարհի վրա շատ ժողովուրդներ են լինելու, ես էլ այդ ժողովուրդներից մեկ ուրիշ եմ, ոչ Աբրահամը հասկացել էր որ մի հատ ուրիշ մեկ երկնային ժողովուրդ լինելու, որ այդ երկնային ժողովրդի մեջ եմ ես լինելու եւ որ ասում եմ այդ երկնային քաղաք է սպասում, այսինքն Աբրահամը եկել է եւ եկեղեցին էր տեսել։ Այն եկեղեցին, որ Հիսուս Քրիստոսի մտքի մեջ կար։ Այն եկեղեցին, որ Պողոս Առաքյալը քարոզում էր, ասում էր, որ այն եկեղեցին, որ ինքը ասում Աստված իր արյունով գնեց։ Այդ եկեղեցին էր տեսել։ Սրա համար կարողացավ ամեն բան ետ թողնել եւ ուրեմն գնալ, որ մասնիկը լինի դրան։ Նույն բանը տեսնում ենք այդ բոլոր հավատքի հերոսների մեջ։ Ասում ամեն բան թեկուս ես էր սպառնում իրանց, այն էր սպառնում իրանց բան, ասում եւ շատ անգամ էր իրանց համար մեկ ազատության ճանապարհ էր գալիս մեջտեղ որ փրկվեին, բայց ասում մերժում էին, քանի որ գիտեն մատ ուրիշ հարություն կա։ Որտեւ ասում մատ ուրիշ քաղաք էին փնտրում, որի ստեղծող Աստված է։ Սրանք բոլորը այդ եկեղեցի հայտնությունն է անց։ Եվ սրա համար մենք հիմա պետք է եւ որ հայերեն որ խոսում ենք հայերի մեջ, եւ որ մենք քարոզում ենք հայերի մեջ, պետք է զգուշ լինենք, որ քարոզում ենք այն եկեղեցին, որտեղ Հիսուս Քրիստոսը շնորհի մեջ ստեղծել է։ Այն եկեղեցին, որ շնորհի մեջ, որ կապացել է Տիրոջ ուրեմն ժառանգը լինի։ Եվ այն ինչ որ Տեր Հիսուս Քրիստոսի հայտնությունն է, եւ ինչ որ եկեղեցի հայտնությունն է, որ հիմա Տերը բացում է։ Ես տեսա այս բանը տեսնելով եւ տեսնելով թե հայկական եկեղեցի, հայախոս եկեղեցիների ինչ է կատարվում եւ ինչ են քարոզում, նոր կապացա լիովին հասկանամ, որ ինչ ենք մենք քարոզելու հայերի եւ ինչպես ենք մենք մոտիկանալու։ Իհարկե մենք ինքներս ավելի խորը եւ ավելի լավ հասկացողություն Տերը մեզի կտա այս բաները հասկանալու։ Բայց ավելի պարզաբանեց Տերը իր շնորհը եւ ավելի պարզաբանեց, որ նա ինչպես է գործել։ Եվ նա երբ որ հետ գնացի ես սկսեցի տեսնել տարբեր հավատացյալների կյանքերը 5 տակարանում, տեսա որ բոլոր նրանք, ովքեր որ մերժվում էին, որտեղ Աստծուն օրենքով էին մոտիկանում։ Բայց ամեն նրանք, ովքեր որ օրհնություն էին ստանում էին, որովհետև Աստծուն շնորհի հիմքի վրա էին մոտիկանում։ Մի հատ նրանցից մեկը Դավիթն էր, Դավիթ թագավորը։ Երբ որ Պողոս Առաքյալը երբ որ ուզում է շնորհի մասին խոսալ, որ արդարություն է շնորհով, Դավիթի խոսքերից մեկն ասում Սամոսից։ Ասում է երանելի այն ազնվորությունը, որը վրա Աստված մեղք չի դնի։ Տեսնա որ արդարությունը մեղքի պատճառով չի, ոչ մի մեղք չկա դրա վրա, ինչ շնորհով է փրկվում։ Եվ երբ որ Դավիթի կյանքի որ նայում ենք, տեսնենք որ Դավիթը ինչ վիճակում էր որ կա։ Թե աղքատ էր, թե հարուստ էր, թե ամենակարող էր, թե ամենահաղթածն էր, ոչ մի տեղ չկար, որ նա իր վրա ուրեմն իր հույսը դնի։ Ամեն ինչը շնորհով էր։ Ամեն ինչ ինքը գիտեր, որ Աստծուց է գալիս։ Ինքը ամեն տեղ տեսնում էր, որ ինքը արժանի չի։ Թագավոր էր, եւ ով իր պալատից դուրս է նայում եւ տեսնում է տապանակի մեջ Աստծո ուրեմն Աստծո ներկայությունը տեսնում որ ներողություն տապանի մեջ դրված է, ասում որ պետք է մեծ տաճար սարքի եւ գնում է Աստծո մոտ ասում խոսալ Տիրոջը։ Բայց Տերը ասում որ ո՞րն է իմ տունս, որ դու իմ համար դու պետք ես։ Բայց քանի որ Դավիթի սիրտը տեսավ, իրեն խոստացավ, որ իր սերունդից մատ թագավոր կլինի, որ հավիտենական կնստի։ Նորից նույն հայտնությունը, որ Աբրահամը ունեցավ։ Նա ինչ ասում Դավիթը, Դավիթ ասում որ ով եմ ես, ով է Հիսուի ցեղը, որ դու արժանի ես դարձել, ով եմ ես, այսինքն ես անարժան եմ, ով եմ ես, որ դու թագավոր եմ, որ ես բաները ասում եմ, չի ասում, որ ես գնացի քո համար կռվեցի, ուրեմն ամեն քո թշնամիների թաղթեցի, ոչ, միջի ամենավերջի վայրկյանը, երբ այդ անձնավորությունը գալիս է հայհոյում այ ճանապարհին, ասում որ թողեք ես Աստվածը ասե իրան ու հայրը։ Իրան միշտ անարժան էր տեսնում։ Երբեք չի ասում որ
Այդ ով է որի ինչի գալիս է ես Դավիթ թագավոր Աստծո ընտրյալ ով է գալիս ինձ այդպես խոսքեր ասի ինչ է իր հարաբերությունը Աստծո հետ ճիշտ հիմքի վրա դրված նա գիտեր որ միակ ձևը իր համար օրհնվելու այն է որ ուրեմն որ շնորհի վրա գա այսինքն ես անարժան եմ ոչ մի բան ինձ չի հասնում բայց որովհետև դու շնորհալի Աստված ես դու ողորմած Աստված ես եւ սիրում ես նրա պատճառով որ դու ինձ օրհնել ես որովհետև խոստացել ես միակ տեղերից մեկ նույնիսկ իր որ մեղ երկրորդում այդքան մեծ իր վրա բան չկար ուրեմն ծանրություն չկար իր վրա դրա պատճառով դրա արժեքը վճարվում էր եւ ասում էր ամենադժվար տեղը իր համար որ եկավ ինչ եղավ եւ որ հրաման տվեց որ իր բանակը հաշվի քանի զինվոր ունի ինչու համար որովհետև դրա մեջ գալիս եմ տեսնի որ ինքը ու իր վրա ուժի կարողություն իր վրա ունի թե ոչ այդ դրա վրա Տերը իրան պատժեց ինչու համար որովհետև այդ հարաբերությունը փոխվեց այդ դիրքը այդ միջոցը որի մեջ մենք պետք է մեր Տիրոջ հարաբերությունը փոխվեց հիմա անարժանի Դավիթը իրան ուզում էր արժանի տեսնել անկարող Դավիթը ուզում էր իրան կարող տեսնել արդյոք ես այդ զորք ունեմ գնամ հաղթեմ այդ դժնամոդի ոչ նորից դրա դիմաց ապաշխարում է եւ նորից դրա դիմաց հետա վերադառնում եւ դառնում է իր բերում իր հարաբերությունը ճիշտ Աստծո մենք սրա վրա շատ պետք է զգուշ լինենք որովհետեւ աննկատելի է գալիս մեր հոգեվոր կյանքի մեջ աննկատիորեն գնացեք բոլոր եկեղեցիների նամակները կարդացեք որ Պողոս Արաքյալը գրում է կամ Պետրոսը գրում է տեսնեք որ կամաց բոլորն էլ աննկատելի ձևով շահում են 1500 տարի ընթացքում քրիստոնեությունը Տեր Հիսուսից որ սկսվեց տեսնում ենք եկեղեցիները մութ տեղ են դարձել ամեն խոսակցությունը էսա որ դու ծխում ես, դու խմում ես, դու պարում ես, դու երգում ես, դու ես ինչ մեղք արել ես, թե չես արել։ Ամեն խոսակցություն էս մեղքերի վրա է։ Ամեն ինչը։ Հետ են գնում նորից մի բանի մեջ, բայց Տերը այդ ժամանակաշրջանը փոխել է։ Այդ ժամանակաշրջանի մեջ նա պատրաստ չի եւ չի ելանի, որ որևէ տարբեր ձևով մեկին արդարացնի կամ հասցնի փառքի։ Մենակ մեկ ձևով, որ մեկ իրան կտեսնի անարժան եւ միայն որ միայն Աստծո շնորհն է որ ինձ կարելի է կատարադարձել եւ դրան հավատալով է որ ուրեմն նա ուրեմն որևէ մի բան կստանա եւ Պողոս Արաքյալն էլ հավատքի կյանքի մեջ համար ասում էր քայլ առ քայլ ոչ թե ստացել եմ այլև գնում եմ ոչ թե կատարել եմ այլև գնում եմ եւ ոչ մեկ ինչու համար հավատքը պահեցի պայքարեցի քանի որ մի բան էր գալիս, որ վերցնի այս բաները մեր ձեռքից, որ չլինի, որ մենք հավատքով ապրենք, որ ես արժանի չեմ, այլև իմ Տերը շնորհալի, գնում է այդ հավատքը փոխվում է մատու ինչի բանի վրա, որ տանում է մեզ նորից էլի մեր ուշադրությունը փոխվում է Քրիստոսի վրայից եւ վերում է դնում է մարդու վրա։ Եթե մենք շարունակաբար Քրիստոսին քարոզենք այնպես որ Սուրբիկը մեզի Սուրբ Հոգով ներկայացրել է եթե մենք Քրիստոսին քարոզենք ոչ թե մարդուն եթե մենք Հիսուս Քրիստոսի մարմինը եկեղեցին քարոզենք ոչ թե մարդու գործերը Աստված կատարյալ պատրաստ է ամեն օր մեզ Սուրբ Հոգով մցնելով մեզ զորացնելով աճացնի եւ այդ գործը որ սկսել է մեր մեջ կատարյալ վերջը ուրեմն սահմանափակի վերջացնի։ Եվ այդ նույն գործը, որ մեր մեջ արել է, մեզ էլ հիմա այդ ծառայությունն է տվել, որ կարողանանք մենք իրարու անենք այդ ծառայությունը։ Եվ երբ որ քարոզում ենք այս խոսքերը, եւ որ Աստված մեզ այս ճանապարհները բացի մեզ համար եւ ամեն այս շնորհը տա մեզի այս գործը անելու, մենք եք ասենք որ Տեր, մենք արժանի ծառա չենք, անարժան ծառա ենք Տեր մեզ կան։ Նույնիսկ այս խոսքը որ անում ենք արժանի չենք սրա համար։ Այլ միայն դու եւ միայն դու։ Դա եւ այս խոսքերի միջոցով այս ամեն այս բաներ եկավ անցած շաբաթվա ընթացքում երբ որ մտածում էի այս հացերի շուրջ եւ տեսա որ ինչքան գեղեցիկ ձևով Տեր ուրեմն ցույց տվեց որ ինչպես այս կողմերի ժողովուրդները որի մենք ներկայացուցիչ ենք այդ մեծ հեղափոխությունը հոգեվոր չի եկել իրանց մեջ եւ սրա համար շատ փոքր է կարողացում ճշմարտությունը ներխուժի հայ քրիստոնյաների մեջ
Եվ ասացի ձեզ նորից կասեմ, եւ իմ համար ցավալի էր։ Եվ գնացի քանի տարբեր եկեղեցիների քարոզները լսեցի, որ Երևանում կան եւ ամենալավ եկեղեցիներն են Երևանում եւ շատ տարբեր հավատացյալներ, որ հայերեն քարոզում են։ Եվ ցավալին է դա, որ տեսնում ես, որ այո, տեսքը փոխվել է, երկերը փոխվել են, շորերը փոխվել են, բայց մեծամասնությունով էլի մարդն է, որ քարոզվում է, մարդու գործերն է, որ քարոզվում է, մարդու արդարությունն է, որ քարոզվում է, մեծամասնությունն է։ Կենտրոնում մարդն է, էլի։ Կենտրոնում մարդն է, այո։ Ոչ թե որ կենտրոնում Հիսուս Քրիստոսն է։ Հիսուսը պետք է լինի կենտրոնը մեր խոսքերի, մեր հաղորդակցության, մեր աղոթների եւ Հիսուս ասելով միայն չենք ասում մենակ Հիսուսին առանձին եւ նոր ստեղծագործությունը Հիսուսի մեջ։ Ինչպես Եփեսացիների նամակի մեջ ասում է ամեն բաների մասին խոսում է, ասում է ամեն եկեղեցին, որ մարմինն է իրա, օրհնվավ Հիսուսի մեջ։ Այսինքն մեր խորհուրդը սա է։ Հիսուս Քրիստոսը եւ նոր ստեղծագործությունը Հիսուսի մեջ, եկեղեցին իրա։ Այս պետք է քարոզենք։ Երբ որ ես տեսա, այնքան ուրախացա սրա մեջ, որովհետեւ ինձ համար ոչ թե մենակ բարձ դարձավ, որ այս ծառայությունը մեզ որ տրված է ինչ է, եւ այս ծառայությունը մեզ որ տրված է ինչպես ենք անելու, այլև նաեւ այս ծառայությունը մեզ տրված է թե ինչ ենք քարոզելու, այդ ակտերը բարձրաբանեց։ Եվ սրա համար շատ ողջևորեցի եւ շատ ուրախացա եւ ուզեցա ձեզ կարողանամ բացատրություն տամ եւ իհարկե ավելի խոր Աստծո խոսքից քարոզներով բաներ ավելի խոր գնանք հասկանալու թե իսկապես Տերը իր մտքի մեջ ինչ ունի մեզ համար։ Մեծ խորհուրդ ինչու համար ոչ արդյոք արժանի ենք ոչ բայց նույն այն ուրեմն հիմք հաղորդակցության որ Տերը ստեղծել է եւ շատերը եկան օրհնվեցին նաեւ ուրեմն մենք կարողանանք նույն ձևով մոտիկանանք իր դիմաց։ Լավ։ Կարամ մի բան ավելացնեմ։ Իհարկե։ Մենք ես վերջերս բանն էինք վերջացրեցինք Հռոմեացիների գիրքը։ Հետաքրքիր է, որ այն վերջում 15 թե 16-րդ գլուխն է, Պողոս առաքյալը ասում է մեծ ահով ու դողով եկա ձեզ քարոզելու, որպիսի ասում է իմ մարդկային իմաստությունից, իմ սովորածությունից, հնից, այսինքն հին առաջվա իր գործերից չէ, որ ինքը լավ տեղեր սովորել, ես ինչ կրոնավոր տեղեր էր ավարտել, ասում է, բայց վախով ու աղոթքով եկա, որ նույն բաները չբերեմ ձեզ տամ, այլ եկա, որ Քրիստոս միասին կիսելու ավելի ոչ թե քարոզը, այլև խոսք իրար հետ միասին բացատրություն մի հատ եւ հուսով եմ, որ հոգեվոր արդյունքը ինչ-որ չափով կունենա միարկե իր մեջ Աստծո խոսքը կասը դրա համար մտածում ենք, որ իր անպայման իր ուրեմն այդ էֆեկտը կունենա բոլորիս վրա։ Ուրեմն հենց այդ ժամանակները, որ պետք է ես ճամփորդեի, մի հատ վավերագրական ֆիլմ էի նայում, դոկումենտալ վավերագրական մատ ֆիլմ էի նայում Մարտին Լութերի կյանքի վերաբերյալ եւ պատճառը եղավ, որ սկսեմ լսել եւ հետաքրքիր մտքեր առաջացան պատկից մեջ։ Դրա վրա հետաքրքիր էր, որ եկեղեցի պատմությունը տեսանք, որ ինչպես էս բոլոր եվրոպական երկրները, որ դուք հիմա մեծամասնությամբ ապրում եք այդ տեղները, ժամանակին քրիստոնեությունից առաջ բոլորն էլ բարբարոսներ են եղել եւ ոչ մի զարգացում իրանց մեջ հատկապես չի եղել։ Զարգացումը իրանց մեջ առաջացել է շատերի մեջ ավելի հյուսիս եւ կենտրոնական արևմտյան երկրների մեջ, երբ որ քրիստոնեությունը եկել է այդտեղ։ Եվ քրիստոնեությունը գալուց հետո տեսնենք, որ այս երկրները զարգացան, քանի որ որտեղ որ Աստծո կյանքը գալիս է, այդ հասարակությունը դեռ սկսում է զարգանալ։ Եվ այդ զարգացումից հետո ուրեմն մի որոշ ժամանակ անցնելուց հետո Ռոմը, ինչպես որ սկսեց ուրեմն իրենց կրոնական գործերը, կամաց կաթոլիզմը առաջացավ եւ արդեն մոտավորապես 15-16-րդ դարերում ամբողջ քրիստոնեական աշխարհը մթության մեջ էր գնացել։
Ինչու համար, որովհետև պոպերը եւ քահանաները ավելի կաթոլիկ եկեղեցի մեջ կամ ավելի օրթոդոքս եկեղեցիների մեջ ուրեմն գնացել են մեկ հատ մտության մեջ ամեն քանի որ ամեն ինչը շեշտը սրա վրա էր թե ինչն է մեղք եւ ինչը մեղք չի եւ մի հատ փրկությունը որ պետք է մեկը իր մեղքերը ապաշխարի որ փրկվի ամեն ուրեմն փրկության հիմքը դրված էր մեղքերի ապաշխարության վրա եւ եթե մեկը մեղք էր գործում ուրեմն գործում էր իր ապաշխարությունը եւ որը միայն քահանաները կարող էին ներեին եւ այլն ինչպես որ գիտեք այս բանը 1600 թվականների մոդելը երբ որ Մարտին Լութեր անունով Գերմանիայում մի հատ քահանա կար եւ ուրեմն նա սկսում է աստուծո ավելի ուժեղ սերտել հատկապես երբ որ սկսում է կարդալ որ հունարեն թարգմանությունը նոր ուրեմն կտակարանի ուրեմն բացատրում ապաշխարություն բառը ոչ թե մեղքերի թողություն այլև ապաշխարություն որ աստծո կամքին հակառակ մտածելակերպն է որ փոխվում է եւ այդտեղից ուրեմն նոր քանի որ բառի իմաստը նշանակում էր նոր տեսք մտայնություն նոր հասկացողություն եւ ուրեմն ապաշխարությունը այդտեղ միտքը փոխում է իր համար եւ նա սկսում է մտածել սրա մասին եւ ուրեմն դրա պատճառով տեսնում է որ ամբողջ ուրեմն այդ կազմակերպված եկեղեցին կաթոլիկները բոլոր կազմակերպված օրթոդոքս եկեղեցիները ամենը տեսնում